քաղաքական պրովոկացիա է Հայաստանի Հանրապետության դեմ, իշխանության դեմ և մասնավորապես հայերական կարույրի դեմ, մահապործը հայերական կարույրի դեմ էր, իսկ վարքաբեկող և բոլոր բացասական հնարավոր հետևանքները կմնային Հայաստանի Հանրապետության և իշխանության վրա։ Ինչ որ տեղի ունեցել, դա խիստ դատապարտելի արարքը, այդ ձևով ուրեմն հարցեր լուծելը, այդտեղում քաղաքական անընդունելի է յուրաքանչյուր բանական մարդու համար, այդտեղում ինձ համար, առավել ևս դատապարտելի։ Ես չեմ շտապի որևէ եզրակացություն անել, ընդհանուր առմամբ ընդունված այսպիսի բան կա, չբացահայտվող բաները հանցագործությունների հետևում կանգնած են լինում իշխանական ուժեր։ Եվ այս տեսակ հանցագործության շատ արագ բացահայտումը ամենից առաջ և ամենից շատ ես կարծում եմ շահեկան է և կարևոր է իշխանության համար։ Կատալոգների վերաբերյալ, ուրեմն երեք ուղղությամբ հայտարարություն է արվել, մեկը, որ իմպերիալիստական արևմուտքն է արել, մեր հարգելի գործընկեր Արտաշես Գեղամյանը դա ասել է բավական հիմնավոր ձևով, մյուսը պարոն Հայկյանը հայտարարել է, որ դա ԿԳԲ-ի ձեռագիրն է, և վերջին հաշվով շատ ուժեր, օրինակ և դրսից և ներսից հայտարարում են, որ շահագրգրով գիր ուժեր էին նաև քաղաքական այն կազմակերպությունները կամ խմբավորումները, որոնք որ ինչ-ինչ պատճառներով դուրս էին մնացել այս ընտրություններից։ Կարծում եմ մի գուցե իր ստանալիք թվերը կկրկնապատկվեն, դա կկրկնապատկվեն այս դեպքով, բայց դա որևէ էական ազդեցություն վերջնական արդյունքի վրա ցավոք սրտի թե բարեբախտաբար էլի գնահատական չեմ տալիս։ Այս ամենով Հայաստանի Հանրապետությունը, ես կարծում եմ, որ մինուսացնելով մինուսները այս իրադրությունից դուրս կգա հաղթանակած, իսկ քանի որ ընտրություններն էլ չեն հետաձգվում, շարունակվել են բնական գործընթացը, ես կարծում եմ, որ իշխանությունը շատ մեծ խորուստներ չի ունենա այս դեպքում։